Գարնան աշխատանքները երբ որ սկսվեց, գյուղացին անկախ նրանից ուզում է ես իմ ինչ լինի, քաղաքականությունն էլի չլի, նա պարտադիր իր այդ հողը եկավ, պարտադիր պետքա վարվի, ցանվի, եթե գումար չունեցար, ստիված մարդը գնումա վարք հավեկալն որանի, հեկտար ու կես ասենք ծառապտուղ ունի, սրսկում կա, պարադանուտ կա, ամեն ինչ, ամեն գարունի գյուղացի վարք վեկալի, որ աշխատող չունես, հնարավորություն չունես, ուրեմն պետքա վարք վեկալ, հիմի ասենք դա բնական աղետ է, ասենք կարկուտ եկել է, կամ եկաշարժ որը լմա, այս մարդը ինչով է մեղավոր, արել է, հասել է մայիս ամիսը, հունիսի մեկ էլ քանիսին տեն մեզ կարկուտն եկավ, դա հավասարը քո ամբողջ ներդրածը լծիր չունի, հիմա ասենք այդ հաս ուրիշի բողոք ես, այդ հաս ասես սարեսեք, այս պետությունը պետքա գաստուգի գոյնասենք, այս մարդուն վնասա տվե տեսավ, գոյնասի հարգեր կամ բաներ ունես, խոսքի ֆինանսապես ոնց ես, բայց ոչ մեկ այդ մասին չի մտածել, ասենք կարկտական դրեք, ասենք կարկտականել, ասենք մեզ այդ ինձ թվել է, որ մեզ հասանելի չի, պետությունը ասենք կեսը ոնց որ վեկալ իրա վրա, բայց եթե դենից լրիվ ասես դու պետք է անես, ասենք որ մի գյուղ ասենք արա $30,000 մի հեկտարը կազամ, ասենք այդ ցանցա, ասենք եթե խաղողի այգին, բայց ծառը ասենք երևի մի 25-30 միլիոն դրամ փող է պետք դրա համար, ասենք էդի ինչ մեծ է, թիվ ասեցիր, այդ հեկտարի բան այդքան փող է կասեմ, ծառին մեծ է, քաշելու համար կարող է քաշել, այդ սետկել բաղին է քիչ է, բաղին է $30,000, հիմի ասենք պետությունը դա $15,000 բաղին է տվեց, 15,000-ը դու պիտի տաս, ինքը չի դեմիս քեզի փող տալի, ինքը ասում է ծասերը դու պիտի անես, վերջում ես այդ մնացածը այդ տամ, բայց $30,000 որ մի գյուղացուն հետ ասես, կարես դու կարկտականը, ասենք այդ սետկի կքաշես, հակակարկտային սետկանը, չեն կարա ոչ մեկ, շատ բաների, օրինակ ասենք կարկտահարությունից հետո կարելի էր մի բանով օգնել, որ ասենք ես որ ապրում եմ հորստունը, գիլազի ծառներ կան, տերևները սարքել էր մախ, փլավ կամիկ է սարքել, ընդհանրապես բան չկա, եկել են նայել են, գնացել են, բայց միջև հիմա արդյունքի չեն հասել ոչ մեկ, դե մի բանով պետք է օգնեն էլի ժողովրդին, ասենք ինչ անեն, դե գոնե ասենք պարատանի տային, ինչ որ մի բուժանութով օգնեն, ժողովուրդը չգիտեն ինչ անեն, շատ է դժվարացել ժողովրդի կյանքը։ Այսօր գյուղացին անհրաժեշտ է նրան տարբեր տեսակի, ասենք կենթանիներ, Էսի այդ կարկուտն է եկած որ եկել է, կատնատու կարգին, ցեղական, ասենք կովեր, կան Ռուսաստանում, ասենք հիմա ստեղծել են շատ լավ ոչխարաբուծական, ասենք բաներ, որ տարին 2 անգամ են նրանք ծննդաբերը, ու զույգ էլ բերում են, ու 4-ից 5 հատ էլ բերում են, թող Ռամանովսկի 2 հատ բերեն, բայց եթե այդ ձևի, ասենք բերեն տան գյուղերում, ասում փառք, այսօր այդ դրանք շատ ուժեղ պահանջ ունեն, ասենք Էմիրատներում, Դուբայում, մյուս տեղերում։ Գյուղացին էլ կպահի, ասենք ամեն մեկը եսի միշտ չի։ Մի հատ հերիքա ունեցավ, բապտի մտածի ինչն է լավ էթմ։ Այսօր մտածում ես այդ ուղղությամբ, որ այս ինչը լավ է էթմ, սառնարան է սարքեմ, ջերմոց է սարքեմ, եկել տեն մեզ ճանապարհները փակվավ, այդ քո արտադրածը դու չես կարող արտահանես։ Եվ դու հնգար։ Եթե մարդը ստեղծել ես, էսի ստեղծել, հիմի ես հեռախոսի պանջը շատ է, չէ՞։ Սաղսել ուզում ենք ունենալ։ Բայց դու եթե արտադրել ես, այդ մարդը չի կարող առնի, ուտի, որտիս բանանի։ Պետք է արտասահմանում ինչ ունես, գալում ենք հո տնից փողը տալում են տանում են։ Իսկ մեր մոտ դες բան չկա։ Տանում ենք շուկա, այդ օրվա շուկան, հելա մի ռուբլի ես տալեմ, թանկ ես տալեմ, այդ ծևի հազար գուտապատա։ Այդ կողմից մինակ խաղողն է լավ, որ եթե չես կարում այդ օրը ծաղես, բերվես ճմռում ես, ստանում ես գինի, արաղ եւ այլ եւ այլ։ Գյուղը առած գյուղնախարարի բարալի։ Չիլի ո՞նց կնի։ Գյուղը առած գյուղնախարարի ո՞նց կնի։ Չիլի, չէ։ Հակար, բայց հանեցին։ Բայց դրա մայլի սորին ենք։ Մի րոպե հիմա ես մի բան ասեմ։ Սա ջարդեցեք ալ մատնակարեցին գնացին, ասենք քեք անականի գնացին, ոչ թե ինչ որ մեզի բան պետք է տային կամ ինչ որ փող հատուցումա կամ Եկան պրոստը բերաներս փակի գնացին։ Ասում են հարգուցեք որ հարստանանք, չէ՞ ով չուզում։ Հարգել մուծի որ հարստանա։ Պետությունը որ ասում են զարգացնենք, ով չուզում զարգացնել պետությունը։ Որ մեկին կանես հարցանես, ասում չէ, ես չեմ ուզում պետությունը զարգանա։ Մեր երեխեքը որ եկուս զենքեր ունենան, ամեն ինչի չէ տան թուրքի ձեռով մորթում են։ Ոչ մեկ չեն ուզում, չէ՞։
Սա ուզում եմ պետությունը զարգանա, հարգել տանք, բայց մի ոչ տանք հարգել։ Մի հատ ցես բան ասեմ։ Կարգուտ եկավ ջարդես փշրեցավ։ Հիմի ջրի հարգել պետք է կանուսեն, հողի հարգել պետք է կանուսեն։ Այդ մարդը որ խոսքի մեկը ես միլիոն 800,000 դրամ վարգ եմ վերցրել եմ հողի վրա կարգուտ եկավ ջարդես փշրեց։ Ես մի չեմ կարանուր այդ վարգը փակեմ։ Բայց հողի հարգել պետք է տամ, ջրի հարգել պետք է տամ։ Հիմի իրանք ուզում են էդի ես տամ, բայց ես որ չեմ կարա տամ, ասենք որ դուս տամ էդի։ Եթե ինքը իմ ձեռը չի գալու, մի այսօր բռնի պետություն ասենք։ Իջի չի կարում ինչ որ խոսքի ջրի հարկ հեչանի, հողի հարկ հեչանի։ Ես էդի որ դուս կարան տամ։ Եթե ինքը մի կողմանի չի, ինքը որ խոսքի մենակ ուզի, ես տամ ինքը դնի իր ջեբը։ Մենակ ուզելուց, ասենք ուզելով չի, ասենք ինքը պետք է անի որ ես կարամ, չէ՞ ես մի ասենք չեմ կարա այդ ջրի հարգել տամ, հողի հարգել տամ, որ պետությունը զարգանա։ Գյուղա գոնե պետք է վերջը մտածեն, վերջ ասեն գյուղացին, արեկանացանենք մի բան գոնես գյուղը մի քիչ գոնե զարգանա, բայց ավել են այդալով ամեն ինչ հողի հարգելա բարձրանամ, ջրին էլա բարձրանամ։ Գյուղում երիտասարդների համար աշխատանք կա։ Չկա։ Աշխատողը աշխատում է, աշխատողը չի աշխատում։ Այսօր մարդը սովորա, եթե մարդը դպրոց սովորեց, գնաց ինչ-որ միտեղ կամ արես ձեռք բերեց, կամ գիտություն ձեռք բերեց, նա պարտադիր կաշխատի։ Եթե մարդը սովոր չի, ոչ մի բանից ուղեղը չի ասեմ, որտե է աշխատի։ Կարա բիզնես օգտագործի, կարա ամեն ինչ էլ կարանի, բայց թե քաղաքում այսօր այնքան պահանջը շատ է, որ նրանք սկի չեն էլ գալիս, մտնում են մի հատեղ, շատ հարմար էլ աշխատում են։ Եթե գյուղում ես ապրեմ, Էտելա բիզնես օրնա։ Ասма խաղի թուփտոտ խաղիցակ։ Ասի հողի ջիջեշությունից ինչ կարող անել։ Այդ ասած որ բանանի։ Չէ դե, ասենք բա գյուղում ես ինչ կարող անի։ Ինչ կարող։ Քաղաք շագի վրա կարաս փող աշխատի։ Ես չէ քո մեքենայով բանես։ Եթե գյուղա ուրեմ գյուղում պետք է գյուղի նման։ Սովորողը չի կա գյուղ։ Գալիս է ինչ ան։ Եթե եկավ կարա թող ջերմոցային տնտեսություն ստեղծի, ֆերմերներ լինեն ստեղծեն, այնքան բաներ կա։ Մարդիկ արտադրություն են դնում, հաց են թխում, ուրիշ բան են անում, չրանոց են սարքում, Իրեք հատ համասարան վերջացրել է, մաքսիզմ, լենինիզմն էլ հետն է վերջացրել, բայց ընդհանրապես անելու բան չունի։ Գնացելա, կռվելա, եկելա, էլի նույն վիճակն է։ Անելու բան չկա այդ մարդը, որ ինչ-որ մի բանով զբաղվի։ Ամբողջ օրը այնքան պարապենք, սա որ նստած ես կարտ, նարդի, շախմատ,